ամադրել մի քանի առաջ երեկոյան ձեզ ձեր փակալել էին, ի՞նչն էր խնդիրը, ինչ էր ոստիկանություն ձեր հետևից վազում։ Ну, это была акция устрашения. На самом деле, официальную причину, думаю, что вы все знаете, это мой пост, который я написал 11 апреля о том, что САС Насраж планирует теракт в Ереване. При этом, когда сотрудник полиции обманным путем пытался посадить меня в машину, вывел с площади, он мне говорил о том, что причина моих проблем, которые у меня возникнут, это та акция, которую мы провели 21 апреля перед посольством Российской Федерации, антиукраинская акция. На самом деле мы увидели, что все провалилось, и это действительно большой показатель того, как сейчас, сегодня слабеет и рушится власть. И пан Бадлян, ձեզ երբ ձերփակալեցին, քանի օր ձերփակալված մնացիք, ձեզ մեղադրանք առաջադրվել է թե ոչ? Изначально меня попытались четверо либо пятеро сотрудников полиции в гражданском запихнуть в машину, они не смогли со мной справиться, я вырвался, прибыл сюда на площадь, где на помощь сразу пришли протестующие. Затем какое-то время от них я скрывался здесь на площади, не могли меня найти. Потом вышел, сел в машину, на автомобиль накинулось 8 человек. Накинулось, я думаю, вы видели видео, как меня задерживали совершенно неправомерно. К сожалению, суд отказал в нашей жалобе на неправомерное задержание. Но люди все видели, этого не скрыть. Касательно каких-то обвинений, вот это было обвинение за мой пост, которое сейчас сняли. А иска калнаворман мишортун ներկасվել է դատարան բանը? Да, да, конечно. Меня отвезли сразу в отдел полиции, после этого следственный комитет, после этого ночь провел в КПЗ, на следующий день состоялся суд. В суде мне сразу освободили. При этом решение суда было через несколько часов, в 11 часов 23 апреля. По решению суда меня освободили. Я гражданин Армении, всегда был, и у меня никогда не было другого паспорта. Իսկ ինչ է փորձել անել գործի հետ կապված քրեական գործը, որ հարուցվել է, ինչ է կանելու, ինչ է դատարվել? С моей стороны ничего не будет, смысла нету, потому что этой власти осталось 2 недели.
Մի ամբողջ բանակ վաղը կանգնեք մեր կողքին։ Մենք արդար պահանջ ենք ուզում։
քաղաքականություն չկա, քաղաքական ուժերից ցանկացած մարդ կարա մոտիկանա մեր ծնողներից խոսի մեր հետ, դա չկա, այն մարդը ով վերակացել հայրենիքի կորցնելու վտանգի համար այս ազատության հրապարակում, բոլորն էլ իրավունք ունեն մեր հետ շփվելու, իսկ ինչը վերաբերում է քաղաքականությանը, չկա, արդարա մեր պահանջը, իրավաբանների մի ամբողջ բանակի, փաստաբանների, խնդրում եմ, որ ամսի 26-ին ժամը 2-ին լինեն մեր ծնողներիս կողքին, մի պա բոլոր ազգին խնդրում եմ, գլուխները գիշերը քնելուց դնելուց բարձին ծնողներին, տղաներին, մի պա ձեզ դրեք մեր տեղը, ու կհասկանաք ինչա, ու դնեք յուրաքանչյուր արձախցուտ տեղ, պատկերացրեք, որ մարդիկ իրանց տունը կորցրել են, իրանց գերեզմանները կորցրել են, չեն կարողանում, վերցնենք յուրաքանչյուրս մեր վրա, վաղը երաբլուն էլ չեն կարողանում գնանք, պատկերացրեք այդ արցախցիքի հոգեվիճակը, ուր են բա այս սերունդը, որ 30 տարի անկախություն են կերտել, ինչի ոտք չի ելում, բա այս 18 թվականի հեղափոխության սերունդը, թողեցինք սեր ջահելներին, ասում են երիտասարդները կան, քանդել են երիտասարդները, չեն կարում ժողովուրդ, կորցնում ենք մեր հայի տեսակը, շատ եմ սիրում իմ ազգը, երկիրը, ես գնալու էլ տեղ չունեմ, ինձ նեց են արես սրիկաներ, ես պիղծ Նիկոլը, պիղծ, սա ինքը սրպա պիղծա, որ եթե մարդ իրա ցեղասպանությունն է արդեն ուրանում, ու սրպա պիղծի պես գնում է ծիծեռնակաբերդ, հայրենիքը ծախում է, անկախություն կերտած երկիրը ծախում է, պետությունները 30 տարվա մեջ 2 պետություն ենք ստեղծել, կորցնում ենք, ծախում է, ու գնացելա ծիծեռնակաբերդ, ես այտենց պիղծ մարդ չեմ տեսել իմ կյանքում, դրան երևի ծրտել են, չի ծնվել, դրան մեր չի բերել, դրան շուն է բերել, դրա կնոջը ունեցել ենք, էլի առաջի տիկիները ունեցել ենք, ուղղակի ես հիացել եմ այդ մեր առաջի տիկիները, տիկիներով բաշ, որ մարմնավաճառ եկելա դարձել է երկնում առաջի տիկին, ու այնքան պիղծ են, որ արդեն ծնողներին են, ծնողների հետ են խաղում, խնդրում եմ ձեզ բժիշկներ, մոռացել եք արյան հոտը ձեր ձեռքերի, դուք եք ինձ բերել հիվանդանոց, պատերազմի դաշտից վիրավորված, դուք եք մոռացել եք բժիշկները, այդ երեխեքին դուք եք տեսել ինչ վիճակում են հայտնվել ձեր մոտ, մեր վիրավորները, մեր տղ, ինչքան տղեք են ձեռքներիդ մեջ մահացել, խնդրում եմ վեր կացեք ձեր խալատներով կանգնեք մեր կողքը, կորցնում ենք հայրենիքը, արյան հոտը մի մոռացեք ձեր, ինչքան երեխեքի արյան հոտ եք տեսել, շնչը, խնդրում եմ ձեզ, միացեք բժիշկներ, շնորհակալ եմ ձեզ բոլոր բժիշկներին, ձեր անաչար աշխատանքի համար 44 օրյա պատերազմի, ձեր ընտանիքներին, ձեր անչափահաս երեխաներին թողելով ձեր տները, ռազմիդաշտ եք մեկնել, ականի տակ վիրահատությունը, թշնամու ականների տակ վիրահատություն եք արել, հիվանդանոցներում հազարավոր տեսել եմ, ամեն ինչը տեսել եմ, խնդրում եմ ձեզ, դուք էլ ձեր տեսածը մի մոռացեք, վեր կացեք, չկա է տարբերակ, հետո կխնդրեմ իմ ազգից, որ վեր չկենակ, չնեղանանք բոլորս իրարից, չեմ շատած չեմ անում, ամեն այս երեխու արյան համար բոլորս ենք պատասխանատու, ոչ կարելի այն, միակ դնենք մեզ արցախցու տեղ ժողովուրդ, որ չեն կարում իրանց երեխաներ ունեն հողարկավորված ընդեղ, չեն կարում ոչ այդ երեխաների շիրի մի գրա, որտեղ դավաճանների ձերկով տվեցինք թուրքերին, շով խնդրում եմ էլ չեն կարում, ինչ ակցիա, եսի քաոս ակցիա չի, ոչ կարա, քաոսը սա ակցիա չի, վաղվա ապրիլի, վաղվա չեմ ուզում խոսեմ, հա, լավ չեմ ուզում ինձ, ներողություն եմ խնդրում, չեմ ուզում, տեղ չունեմ գնալու, պարտ, բայց էլ ատեմ տեղ իմ տեղը երաբլում, Լավ, որ ինձ կիպ շուտ, այլ է կարը։
Ինչպես կգնահատեք երիտասարդության մասնակցությունը ակցիաներին եւ ձեր քայլերը, որոնք ելնելու դուք երիտասարդության համալսարանականներին կոչ եք անում միանալ ակցիաներին Արցախի շուրջ ստեղծած իրավիճակ հետ կապված։ Մենք այս 5 օրվա ընթացքի վերաբերյալ այս վերջին 2 օրը ամփոփել ենք ու փորձել ենք հասկանալ թե այդ մասնակցությունը, թե հետագա քայլերը ինչ պետք է լինեն։ Ուրեմն հիմնական բանը, որ հասկացել ենք, դա այն է, որ մտահոգությունը շատ-շատերին է վերաբերում, շատերն են մտահոգված այս հարցով, բայց հիմնական պրոբլեմը կանգնում է նրանում, որ ընդհանուր լեզվով խոսելու ուրեմն խնդիր ունենք, դրա վերաբերյալ ավելի մանրամասն առավել ուրեմն համակարգված կներկայացնենք մենք, այս Արթուրը կասի ինչ տարբերակով
մենք ուղղակի այս երկու օրվա ընթացքում փորձել ենք ամփոփել, այսինքն այս դաթարը, որ վերցրել էինք, ըստ էության ինքը այդքան էլ դասական իմաստով դաթար չէր, մենք փորձում ենք ամփոփել, հասկանալ, վերլուծել եւ հանգել ավելի առարկայական եւ կոնկրետ քայլերի, որոնք պետք է հենց մեր այդ նպատակը, որ անկախության սերունդը պետք է ոտքի կանգնի, անկախության սերունդի խոսքը պետք է հայտնի, դրա վերաբերյալ հասկանալ։ Այսինքն այս երկու օրն էլ ընդհանուր կարելի ասել 7 օր շուրջ տևելա եւ փորձել ենք նաեւ այս երկու օրվա ընթացքում փոքր վերականգնվել, որպեսզի հետագա քայլերը ի վիճակի լինենք իրականացնել։ 2:07:35 կրկին հանրային քննարկում եք կազմակերպելու։ Այո, եւ այսօր 7:30-ից մենք կարող ենք ասել, որ հայտարարության բնույթը լինելու է այն մասին, որ մենք սկսում ենք երկրորդ փուլ, այսինքն առաջին փուլը իր բովանդակի իմաստով կարող ենք համարել ստացված։ Այսօր 7:30 հանրային քննարկման նույն կոնտեքստով մենք հայտարարություն ենք ունենալու, որի եւ դրանով սկիզբ ենք դնելու երկրորդ փուլին։ Իսկ դուք 7:30-ից այսինքն հայտարարությամբ ենք մենք հանդես գալու, ֆորմատը կհստակեցնենք, այսինքն չգիտեմ, էլի օպերով կամ բանով, թե ուղղակի բան լրատվամիջոցներին կհրավիրենք եւ հայտարարությունը կանենք, դա կհստակեցնենք, բայց այսօր լինելու է հայտարարություն երկրորդ փուլի վերաբերյալ։
Արգելի հրոստատողներ, շարունակում ենք ուղի միացումը ազատության հրապարակից։
քիչ առաջ կոչով հանդես եկավ 44 օրա պատերազմի ժամանակ զոհված ծիծառներից մեկի ծնողը, ով կոչ էր անում հանությանը, նաև 44 օրա պատերազմի ժամանակ վիրավորվածների բուժման զբաղված բժիշկներին կոչ արեց, որպեսզի միանան այս ակցիաներին, իրենց բողոքի ձայնը բարձրացնեն. Այնուհետև մենք զրուցեցինք մի քանի օր առաջ այստեղ հացադուլ իրականացնող երիտասարդների հետ, ովքեր նշեցին, որ շարունակելու են նարեն քննարկումները Արցախի շուրջ ստեղծված իրավիճակի վերաբերյալ, եւ արդեն հայտարարությունով նոր հանդես կգան ու կշարունակեն կոչ անել երիտասարդներին, համալսարանականներին միանալ այս ակցիաներին։
Thank you.
Անունս Միսակ, ազգանունս Ավետիսյան։
Զոհված տղասը Լևոն Ավետիսյանը, ավագ լեյտենանտ, որը զոհվել է Մադաղիսում 44-օրյա պատերազմում, հոկտեմբերի 6-ին։ Իսկ ինչու եք որոշել հացադուլ անել, հացադուլ? Ես գնացի այս ծայրահեղ քայլի, որտեվ էլ չեմ կարող վստահ լինել, որ այդ դավաճանը չի ձերբակալվել։ Արդեն տարի ու կես է պահանջում ենք, մեր պահանջը ոնց տեսնում ենք, չի իրականացվում։ Հիմա գնացել եմ ես, դա այդքան էլ ծայրահեղ քայլ չի սոված մնալը, ծայրահեղ քայլ ես համարում եմ մայիսի 8-ին, երբ որ ես իրականացնեմ դա, այդ դա կլինի ծայրահեղ քայլ, բայց այսօրվա այս 13 օր հաց չուտելը, որ համեմատում ես այդ մեր տղաների հետ, արածի հետ, դա ոչինչ չէ։ Ծայրահեղ քայլը որն է լինելու։ Ծայրահեղ քայլը կլինի, որ ես սպայի համազգեստով իրականացնեմ ինքնահրկիզում, Հանրապետության հրապարակում ու կոչ եմ անում այդ բարձրաստիճան սպաներին, գեներալներին, եթե թանկ է իրանց համար սպայի կոչումը, մինչև այդ օրը իրականացնեն։ Դա միանակ իմ պահանջը չի, դա նրանից չի, որ ասենք հա լավ, իմ տղեն ա զոհվել ա, հայրենիքն ա վաճառում, այն հայրենիքը, որ իրենք են պահել տարիների քրտնաջան աշխատանքով, արյան գնով, իրենց ասելով ես նաև ինձ նկատի ունեմ, ես էլ եմ պահել, 90 թվականից սկսված ես այս պայքարի մեջ եմ եղել, ոչ մի կռիվ ես բաց չեմ թողել։ Այսինքն ձեր կոչնային է որպես իրապահ մարմինները Նիկոլ Փաշինյանը ձերբակալը։ Ես կոչ եմ արել դատախավությանը, ազգային անվտանգությանը, որ իրանց պարտականությունները իրականացնեն, որտեւ ինքը բարձր ամբիոնից վերջապես խոստովանեց, որ ինքը կարող էր կանգնեցնել պատերազմը ու լինելու էր այս նույն իրավիճակը, ու չի արել, այլ հակառակը, պատերազմի օրերին կոչ էր անում, ով տունը ինչ ունի, չունի, վերստի գնա կռիվ։ Հիմա արդեն ունենք այն իրավիճակը, ինչ ունենք, լուծումը ինչպես եք պատկերացնում ստեղծված իրավիճակի Արցախի ճակատագիրը, ու չգիտեմ արդյոք այսպես անհատների քայլերը, առանձին քայլերը, հացադուլը, չգիտեմ, նպաստելու են ճիշտ հանգուցալուծման։ Ես կարծում եմ, որ ամեն մարդուց կախված է, ամեն մեկից է կախված վաղվա օրվա մեր ապագան, մեր ճակատագիրը, ամեն մեկից, կաթիլ-կաթիլ դառնում առու գետ, հետո ծով, դա մենք, ես կլինեմ, դուք կլինեք, պիտի իրականացնենք, որտեղ արժե, մենք պարտք ենք մեր զավակներին, մեր գալիք սերունդներին, հայրենիք ենք պարտ, որ իրենց պիտի փոխանցենք։ Ձեզ մտահոգողը հիմա Արցախի ճակատագիրն է, ճիշտ եմ հասկանում, ամենաառաջինը։ Առաջինը, այո, Արցախի ճակատագիրն է, որտեվ ինչու հենց առաջինը, որտեվ տղաս հենց Արցախի համար է զոհվել, հենց Մադաղիսի համար է զոհվել, հենց Արյունը Մադաղիսում է, ես Նիկոլը հենց ձերբակալվեց, ես անպայման այդ կռիվներին պիտի մասնակցեմ, այդ Մադաղիսը ես պիտի անպայման հետ վերցնեմ, ինձ համար Մադաղիսը դա հայրենիք է, ես ծնվել մեծացել եմ Երևանում, բայց Մադաղիսը այդպես ինձ թանկ է իմ համար, իմ տղու Արունը Մադաղիսում է։ Ծառայությանը ոտոց չէ։
Հարգելի հրոստատողներ, քիչ առաջ խոսում էինք 44-րդ պատերազմի ժամանակ մատաղսում զոհված ավագ լեյտենանտ Լևոն Ավետիսյանի հոր Միսակ Ավետիսյանի հետ. Նա հայտարարեց, որ ապրիլի 25-ից արդեն հացադուլ է սկսել մինչև մայիսի 8-ը. Նա նշեց, որ դատախազությունից և ազգային անվտանգության ծառայությունից պահանջում է ձերբակալել վարչապետ Նիկոլ Փաշինյանին. Եվ որպես պատճառ նաև նշում էր այն, որ Փաշինյանը ազգային ժողովում երբ հայտարարեց, որ կարող էր ավելի շուտ ստորագրել եռակողմ հայտարարություն և պատերազմը ավելի շուտ կանգնեցվեր և զոհերը ավելի քիչ կլինեին. Նա նշեց, եթե մինչև մայիսի 8-ը Փաշինյանը չձերբակալվի, ապա նա դիմել է ծայրահեղ քայլի, իսկ ծայրահեղ քայլն այն է, որ նա զինվորական հագուստը հագին կայ ինքնահերկիզվի։
Շարժմանը եւ ընթացքում կտեսնենք շատ քաղաք հարթեր չբացեմ ուղակի մենք այն նպատակը որը դրեցինք առաջի փուլով որ մարդկանց փորձենք արթնացնենք մարդկանց հասցնենք թե ինչ վտանգների առջև է կանգնած մեր հայրենիքը ես կարծում եմ որ մենք գրեթե 100%-ով այդ խնդիրը լուծել ենք եւ հիմա երկրորդ փուլով պետք է շարունակենք մեր իրազեկման ակցիաները շուրջօրյա որպեսզի մարտիկ ավելի լայն շերտեր մարդկանց, որոնք իրենց տներում, իրենց աշխատավայրերում խոսում են, որ այս իշխանությունները մեր երկիրը տանում են գործանման եւ այլն եւ այլն եւ այլն, այդ ամենը դուրս գա փողոց եւ մարդիկ հավաքվեն մի վայրում եւ կարողանան իրենց դժգոհությունը արտահայտեն։ Իսկ եթե քաղաքացին հասկացավ, որ
ինքն է որոշողը, թե ինչպիսի Հայաստան, ինչպիսի Արցախ մենք պետք է ունենանք վաղը, որևէ իշխանություն, որևէ ուժ, որևէ մեկը չի կարող ժողովրդի կամքին հակառակ որևէ քայլ անել։ Եվ այ նպատակը երկրորդ փուլի այդ մարդկանց, որոնք դեռևս չեն դուրս գալիս փողոց, այդ մարդկանց համոզել, խնդրել, որպիսի նրանք լինեն մեր հետ։ Պարոն Վանեցյան, ձեր ընդդիմադիր գործընկերները այսօրվանից երթեն սկսվում Իջևանից Երևան հայտարարում են ապակենտրոն շարժման մասին, նախ ձեր դիրքորոշումը հենց ապակենտրոն պայքարի մասին, ինչ կասեք։ Սկզբանե, երբ ես եկա Ազատության հրապարակ եւ եկա միայնակ, այդ հարցը ինձ ուղղվել է, ես ասել եմ, որ մեր պայքարը արդյունավետ լինելու համար պետք է լինի ապակենտրոն եւ ցանցային, որը իմ կարծիքով այս փուլում ամենաէֆեկտիվն է եւ դա լինելու է։ Ես ողջունում եմ իմ գործընկերներին, ողջունում եմ Հայախաղապահական Դաշնակցության մասնավորապես իմ գործընկերներին, որոնք սկսեցին այսօրվանից արդեն իրենց ակցիաները։ Ես ողջունում եմ առհասարակ բոլոր ուժերին, պետական եւ ազգային մտածելակերպ ունեցող բոլոր ուժերին, որոնք կսկսեն իրենց ակցիաները։ Ես ողջունում եմ նաեւ քաղաքացիներին, որոնք 1 2 3 4 հոգով անգամ կանեն որևէ քայլ, որը կցույց տա, որ համաձայն չեն այն վարվող քաղաքականության հետ, որը այս իշխանությունները վարում են։ Այսինքն հենց էֆեկտիվությունը ապակենտրոն եւ ցանցային պայքարի հենց դա է, բայց ինչ որ մի կետում անպայման, ինչ որ մեկ օր այդ բոլոր ուժերը ինչ որ մի կետում անպայման հատվելու են, որովհետեւ բոլորի նպատակը մեկն է եւ նպատակը հանուն մեր երկրի, հանուն անվտանգ Հայաստանի, հանուն անվտանգ Արցախի եւ հանուն Հայաստանում եւ Արցախում ապրող արժանապատիվ ապրող քաղաքացու համար է։ Միջանկյալ միջոց մենք կարծում ենք, որ առանց իշխանափոխության այդ նպատակին մենք չենք հասնելու, բայց օրինակ կան որոշակի խմբեր, որ իրանք այդ միջանկյալ միջոցի մասին ուղղակի չեն խոսում, ասում են դա հասկանալի է, որ այդպես է, բայց ես ասում եմ հստակ՝ իշխանափոխություն հիմնական նպատակ, հիմնական նպատակին հասնելու համար ապարտադիր պետք է իշխանակ։ Պարոն Վանեցյան, իսկ հանրության լայն շերտերից ինչ արձագանք եք ստացել, իրենք պատրաստ են միանալ ձեր պայքարին, արդեն մի քանի օր է դուք Ազատության հրապարակում եք, հաստատ տեսել եք մարդկանց ազդակները։ Մարդիկ բոլորը գրեթե գալիս են ստեղ, զրուցում են, իրենց դժգոհությունն են հայտնում, ունեն հարցեր, կան մարդիկ, որոնք գալիս են, ասում են Պարոն Վանեցյան, մենք ձեզ չենք սիրում, ասում եմ շատ լավ, բայց մենք գտնում ենք, որ ճիշտ է, պետք է սրանցից ազատվել, ասում եմ շատ լավ, պետք չի ինձ սիրել, սիրեք ձեր հայրենիքը, գնացեք դուք ինքներդ կազմակերպեք, գնացեք ուրիշների հետ մասնակցեք ակցիաների, իմ համար միևնույնն է։ Ինչ վերաբերում է արձագանքներին, ջայրով երթը, որը տեղի ունեցավ ապրիլի 23-ին, աննախադեպ էր իր մասնակցությամբ։ Ես ձեզ որպես մարդ, որը երկար տարիներ աշխատել է անվտանգային համակարգում, անվտանգության համակարգում, կարող եմ ասել, որ ջայրով երթի մասնակիցների քանակը եղել է մինչև 10,000 մարդ։ Մեր երթին մասնակցել են 60,000 եւ ավելի մարդիկ։ Ինչ է դա նշանակում։ Դա այս երթը սովորական երթերից չէր, ջահերով, երբ որ գնում ենք մեր հարգանքի տուրքը մատուցենք ցեղասպանության զոհերին, այս երթը իրապես երթ էր, տեսակի երկեր, աշխարհընկալման երթեր, ու անկախ նրանից, որ կազմակերպիչները մենք բոլորս փորձում ենք չթույլատրել քաղաքական կոչեր երթի ժամանակ, ժողովուրդը ինքնաբուխ մեկ էլ սկսում էին բղավել առանց Նիկոլ Հայաստան եւ այլն, եւ այլն, հիմա չմեջբերեմ։ Այսինքն ինչ է դա խոսում, 60,000-ից ավել մարդ այս անգամ այս երթին միացել է, ցույց տալով, որ իրենք համաձայն չեն եւ իրենք պատրաստ են ակտիվ գործողությունների մեր երկիրը այս խայտառակ իրավիճակից հանելու համար։ Ես բոլորիդ շնորհակալություն եմ հայտնում։ Իսկ ինչ է կարծում, արդյոք կարողանա՞ք խաղաղ ցույցերով, իրազեկման խաղաղ ակցիաներով եւ խաղաղ հանրահավաքներով հասնել իշխանափոխության։ Մեր նպատակը խաղաղ եւ առանց օրենքի խախտումների պայքարն է, բայց այս պարագայում հարցը պետք է ուղղեք իշխանությանը։ Եթե իշխանությունը անհամաչափ ուժ փորձի կիրառել
խաղաղ ցուցարարների նկատմամբ անպայման մեր կողմից լինելու է արձագանք, անպայման, եւ իշխանություններն են պատասխանատվություն կրելու Երևանում եւ Հայաստանի մնացած մարզերում օրինականությունը պահպանելու համար։ Դա իրենց պարտականությունն է։ Մենք մեր կողմից վստահաբար ասում ենք, մենք որևէ ապօրինություն չենք անելու, մենք որևէ ռադիկալ քայլի, չգիտեմ, ինչ-որ մի բան քանդենք, ջարդենք, այրենք, մենք նման բան չենք անելու։ Լինելու են, այո, քաղաքացիական անհնազանդության ակցիաներ, որը դա քաղաքացու իրավունքն է, քաղաքացին իրավունք ունի իր դժգոհությունը արտահայտել տարբեր ձևերով։ Իհարկե մենք պետք է հաշվի առնենք, որ կլինեն մարդիկ, որտեղ շատ լարված է երևի, դուք չեք պատկերացնում, ամեն երկրորդ մարդը գալիս է ինձ ասում, ես անենք, ես անընդհատ հանգստացնեմ, ասում չի կարելի։ Հանգիստ քաղաքացիական անհնազանդության ակցիաներով մենք կհասնենք մեր նպատակին։ Ժողովուրդը եթե դուրս եկավ, ուղղակի դուրս եկավ եւ կանգնեց փողոցում, չի կարալու ոչ մի իշխանություն դիմակայել ժողովրդի կամքին, չեն կարողանալու։ Եվ մեր նպատակը, էլի եմ ասում, այս ապակենտրոն ցանցային պայքարի թվացալ փոքր խմբերով, բայց ի վերջո դա դառնալու է մի մեծ ժողովրդի բողոքի ձայն, որը անպայման լսելի է լինելու, անհնար է դրանից խուսափել։ Շնորհակալ եմ բոլորին։ Ես մնալու եմ ազատության հրապարակում, ես ստեղ եմ, ես որևէ տեղ չեմ գնում։ Մաման, եթե ինձ մարդիկ չեն, մարդիկ ձեզ ասում են, ներկայացրեք ինչպես եք պատրաստվում երկիրը դուրս բերել ես իրավիճակից, եթե իշխանապահություն։ Երկիրը դուրս բերելու հետ կապված այս իրավիճակից ծրագիր կներկայացվի, բայց գիտեք, եթե ես հիմա նստեմ եւ օրինակ ներկայացնեմ հայերենիք ուսակցության ծրագիրը, դա ճիշտ չէ։ Մենք պետք է բոլորս, բոլոր ուժերը, որոնք կլինեն այս գործընթացում, բոլոր ուժերը միասնական ծրագիր պետք է ներկայացնեն եւ հավատացեք, Հայաստանում այսօր մի տարօրինակ իրավիճակ է ստեղծված։ Ընդդիմադիր դաշտում գործող ուժերը ավելի մեծ կադրային բազա ունեն, քան իշխանությունը։ Մենք մեր կողքի մարդիկ, մեզ հավատացող, մեզ սատարող, մեր թիմակից մարդիկ ավելի պրոֆեսիոնալ են, քան այսօրվա իշխանությունը եւ ավելի շատ են։ Բայց հաշվի առնելով պետությունում ստեղծված իրավիճակը, այս հարցը միայնակ մի կամ երկու-երեք քաղաքական ուժերի հարց չի, որ կարող են լուծել։ Սա պետք է լինի համազգային բոլոր գիտակից, գրագետ, պրոֆեսիոնալ ուժերի համախմբում, այդ թվում Սփյուռքի ակտիվ մասնակցությունը պետք է լինի, որովհետև իրապես Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախի Հանրապետությունը գտնվում է շատ, շատ ծանր վիճակում։ Ընդդիմությունից ակնկալիքները շատ մեծ են հանրության շրջանակներում։ Ինչ է կարծում, կարդալան են նրանց հույսերը, թե ոչ։ Ես համոզված եմ, ես երբ եկել եմ Ազատության հրապարակ, ասել եմ, մենք չենք խոսելու, իսկ եթե չկա, մենք վստահ ենք մեր հաղթանակի մեջ, որտեղ մեր պայքարը արդար է, մեր պայքարը հայրենիքի համար։ Շնորհակալ եմ։
Հարգելի հերոստատողներ, շարունակում ենք ուղի միացում ազատության հրապարակից։ Այսօր առավոտյան ազգային ժողովի փոխնախագահ հայերապական դաշնակցության գերագույն մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը Facebook-յան իր էջում գրել էր, որ իր Facebook-յան էջով տեղեկացրել է, որ առավոտյան 11-ին իջևանց Հայաստանի առաջնապատիվ քաղաքացիները կսկսեն իրենց երթը դեպի Երևան։ Առաջիկայում նման երթեր կմեկնարկեն Հայաստանի այլ մարզերից, եւս մի քանի օր անց մենք տարբեր ուղություններով Երևան ժամանած մեր հայրենակիցներին կդիմավորենք մեր մայրաքաղաքի սրտում, իսկ մինչ այդ մենք Երևանում կիրականացնենք ամենօրյա իրազեկման երթեր։ Առաջին երթը կմեկնարկենք այսօր ժամը 10:30-ին Կոմիտասի Պողոտայի Սուրբ Խաչ եկեղեցու մոտ։ Նշեմ, որ արդեն Իջևանում այս երթի քայլերթի հետ կապված խոսել են Հայաստան խմբակցության պատգամավորներ Գեղամ Նազարյանը և Ասպրամ Կրպեյանը։ Մասնավորապես Գեղամ Նազարյանը լրագունների զրույցում ասել էր, մենք երթը սկսում ենք այստեղից, Տավուշի մարզիչ են սկսել արդեն,
եւ նշել էր որ մենք մեր երթը սկսում ենք այստեղից որ հանրության ուշադրությունը եւս մեկ անգամ շեշտենք Տավուշ աշխարհի նշանակությունը հանրության ուշադրությունը բևեռենք որ եթե մենք թույլ տանք այս վարչախումբը ղեկավարի Հայաստանը ապա Հայաստանը որպես այդպեսին էլ չի լինելու նա նաեւ նշել էր որ բոլոր խնդիրների լուծման բանալին գործող վարչախմբի հերացումն է Ասպարեմ Կրպեյանն ասել է, որ այստեղից մենք դեպի հավերժական Հայաստան տանող մեր երթն ենք սկսում։ Չկա Արցախ առանց Հայաստան, չկա Հայաստան առանց Արցախ, չկա Տավուշ առանց Հայաստան, չկա Հայաստան առանց Տավուշ, ընդգծել էր Ասպարեմ Կրպեյանը։ Պատգամավորը նշել էր, որ նաև նշել էր, որ ուզում եմ, որ մեր հայրենակիցները իրապես գիտակցեն պահի վճռականությունը եւ իրենց ընդվզումն ու դիմադրությունը հայտնեն, որովհետեւ մենք օր առաջ պետք է ազատվենք այս թուրքապատակ կոլաբորացիոնիստների վարչախմբից։ Քիչ առաջ նաեւ եւ Փորսելյան ներգրավել այս ակցիաներում ժամանակ զոհվածների ծնողները Այսօր նաև լրագրողների հետ զրույցում Քառասունչորսօրյա պատերազմի ժամանակ զոհված զինծառայողներից մեկի հայրը հայտարարեց, որ հացադուլ է սկսել Հանշել էր նաև, որ եթե մինչև մայիսի 8-ը Նիկոլ Փաշինյանը չձերբակալվի, ապա նա դիմել է ծայրահեղ քայլի, ինքնարգիզվելու է, հացադուլի դիմաց քաղաքացին 44-օրյա պատերազմի ժամանակ մատաղսում զոհված ավակ լեյտենանտ Լևոն Ավետիսյանի հայրն է, Միսակ Ավետիսյանը, նա հիշեցրեց, որ Փաշինյանը ազգային ժողովում հայտարարել էր, որ եթե ավելի շուտ ստորագրեր հրադադարի համաձայնագիրը կամ հեռակողմ հայտարարությունը ավելի քիչ զոհեր կունենայինք, և հենց դա էլ իրեն շատ էր վրդովեցրել, իսկ ավելի վաղ լրագրողների զրույցում ծնողներից ևս մեկը կոչ արեց 44-օրյա պատերազմի ժամանակ զինծառայողների բուժմամբ զբաղվող բժիշկներին նույնպես միանալ բողոքի ակցիաներին։
Tamam.
Հարգելի հեռուստատեսողներ, շարունակում ենք ուղ միացում ազատության հրապարակից։ Հիշեցնեմ, որ այստեղ անցած կիրակի օրվանից նստածույց են իրականացնում Պատիվունեմ խմբակցության ղեկավար Հայրենիք կուսակցության նախագահ Արտուր Վանեցյանը եւ իր կողմնակիցները։ Քիչ հեռու 4 օր առաջ նստածույց են սկսել նաեւ 44 օրյա պատերազմի ժամանակ զոհված զինծառայողների ծնողները, հարազատները։ Նշեմ, որ նստածույցը սկսվել է այն բանից հետո, երբ ապրիլի 13-ին Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում հայտարարեց. Այսօր միջազգային հանրությունը մեզ ասում է, փոքրիկ չէ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցով ձեր նշաձողը, եւ մենք միջազգային կոնսուլտացիա կապավենք Հայաստանի եւ Արցախի շուրջ։ Ընդդիմադիրների կողմից այս հայտարարությունը որակվեց որպես Արցախը Ադրբեջանի կազմ թողնելու մտադրություն։ Նշեմ, որ ապրիլ 13-14-ին, երբ կառավարությունը արդյոք պատասխանի մեջ էր ազգային ժողովի հետ, այդ նիստերին չեն մասնակցել ընդդիմադիր Պատիվունեմ Հայաստան խմբակցությունների պատգամավորները, և այդ օրերին նաև իշխանական պատգամավորները անդադ հայտարություններով են հանդես գալիս, խոսում էին Հայաստանի եւ Թուրքիայի, Ադրբեջանի եւ Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման անհրաժեշտությունից։ Փաշինյանի եւ քաղաքական պատգամավորների հայտարարություններին ապրիլի 14-ին անդրադարձել էր նաեւ Արցախի ազգային ժողովը, որտեղի խմբակցությունները համատեղ հայտարարություն էին տարածել։ Հայտարարության մեջ նշվում էր Արցախի Հանրապետության ներքայիս իրավաքաղաքական իրավիճակը ձևավորվել է համաժողովրդական կամքի արտահայտությամբ 3 հանրաքվեների, դրանց արդյունքում ընդունված սահմանադրության ազդեցությամբ և հայության բոլոր հատվածների միջև նախընթաց տարիներին հաստատված համազգային համաձայնության ճանապարհով Արցախայությունը քաշ գիտակցում է խաղաղության գինը, Արցախի պետականությունը և պատմական հայրենիքում ազատ ու անկախ ապրելու իրավունքը բացարձակ արժեքներ են, և դրանցից անգամ պատերազմի սպառնալիքը չի կարող մեզ հետ պահել։ Հայաստան-Ադրբեջան խաղաղության օրակարգով Արցախ-Ադրբեջան բռնակցելու ցանկը ցած բանակցային գործընթաց ինքնին, ինչպես նաև դրանից բխող փաստաթղթի ստորագրումը տապում է ոչ միայն Արցախի պետականությունը, այլև Արցախայության իր պատմական հայրենիքում ապրելու անկախտելի իրավունքը։ Պահանջում ենք, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները հրաժարվեն ներկայիս աղետալի դիրքորոշումից և առաջնորդվում բացառապես այս արժեքներով։ Ոչ մի իշխանություն իրավունք չունի խաղաղության պատրվակով Արցախի համար անընդունելի կարգավիճակի, ինչպես թե միջազգայինորեն ճանաչված ինքնորոշման իրավունքի բանակցային նշաձողն իջեցնելու, նշվում էր հայտարարության մեջ։ Արցախի ազգային ժողովը նաև նշել էր Արցախայության անունից դիմում ենք աշխարհասփյուռ հայությանը, այս արդար պայքարում միասնաբար եւ վճռականորեն կանգնել Հայաստանի եւ Արցախի եղբայրների ու քույրերի կողքին, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի մեր գործընկերներին չշեղվել, Հայաստանի Հանրապետության Գերագույն Խորհրդի 1992 թվականի հուլիսի 8-ի որոշման ուղեգծից, Ռուսաստանի Դաշնության ղեկավարությանը մեզ համար խիստ կարևոր խաղապահ առաքելության ընթացքում առաջ տալ որևէ մեկին շահարկել ծագող խնդիրները, որպես Արցախի ժողովրդի հետագա անվտանգությունը հարցական տակ դնելու հիմք։ ԵԱԿ-ի Միսկի խմբի համանախագահ երկրների ղեկավարներին անկախ առկա այլ տարաձայնություններից ճանկեր գործադրել պահպանելու Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման միակ միջազգային մանդատ ունեցող ձևաչափը։ Նշեմ նաև, որ կառավարության ապրիլի 22-ին տեղի ունեցած նիստի ժամանակ Փաշինյանը անդրադարձել էր նշաձող իջեցնելու վերաբերյալ իր հայտարարությանը։ Նա նշել էր, որ բացի այդ, նշեմ նաև, որ ապրիլ 11-20-ին Փաշինյանը այցելություն էր ունեցել Ռուսաստանի դաշնություն, որտեղ Վլադիմիր Պուտինի հետ միասին համատեղ հայտարարություններ ընդունվել։
Փաշինյանը անդրադառնալով այդ հայտարարության նշել էր, որ ուզում եմ տեղյակ լինեիք, որ Լեռնային Ղարաբաղի հիմնադրի կառավարման առնչվողի մոսկվայի բանակցությունը բովանդակության մասին աշտանկային կարգով տեղյակ եմ պարել Լեռնային Ղարաբաղի նախագահին, այս գործելակերպը նորություն չէ, եւ այսպես վարվել է միշտ Ռուսաստանում, Եվրոպայում, Հայաստանում տեղի ունեցած բանակցություններից, քննարկումներից հետո։ Նա նաև նշել էր, որ ինչպես ինչ վերաբերում է Արցախը հանձնելուն, հազար անգամ ներողություն խնդրելով ստիպված եմ արձանագրել, որ Արցախը իջ չէ, առարկա չէ, որ հանձնես կամ չհանձնես, Արցախն առաջի հերթին այնտեղ ապրող մարդն է, եթե մենք Արցախը հանձնող լինեինք, 44 օրա պատերազմից հետո 15 միլիարդավոր դրամներ չենք ծախսի, որ ապավենք արցախցիների վերադարձն իրենց տները, Արցախը հանձնողը ընդհակառակը պատերազմից հետո պարզապես ոչինչ չի ձեռնարկի եւ Արցախի հանձնումը ըստ էության իրականություն դարձած կլիներ։ Նա նաև նշել էր, որ ինչ վերաբերում է Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցում նշաձողի չեսնելու վերաբերել միջազգային հորդորների մասին իմ հայտարարություններին, հաջորդած շահարկումներին, թե նախկինում հայտնի չի եղել նման որևէ հորդորի մասին, պիտի տարակուսանքս հայտնեմ այս փաստի արդիվ, եւ ահա թե ինչու Լեռնային Ղարաբաղի կարգավորման վերաբերել 2016 թվականին ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահության ներկայացած առաջարկությունները ոչ այլինչ են, քան նշաձողն չեսնել փաստաթուղթ, որտեղ այդ փաստաթղթի առանցքային իմաստը Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցի հետաձգումն էր անորոշ ժամանակով, անորոշ ասելով ընդ որում նկատ էին առնում տասնամյակներ, եթե ոչ ավելին, 2016 թվականի առաջարկությունները նշաձողի այդպիսի իջեցում էր նաև Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի որոշման հարցը միջազգային հայտարարության արտապատվիրակելու առաջարկը ընդ որում այնպիսի հայտարարների, որոնք նախկինում մարտին դիրքորոշում արտահայտել էին խնդրի մասին Ադրբեջան տարածքային ամբողջականության շրջանակում, նշաձողի չեսնել այդպիսի օրդրեր ԵԱՀԿ 1996 թվականի Լիսաբոնյան գագաթնաժողովը, նշաձողի չեսնելու այդպիսի օրդրեր 1999 թվականի Ընդհանուր պետության գաղափարը, նշաձողի չեսնելու այդպիսի օրդրեր 2001 թվականի Քիվեսյան գործընթացը, 2007 թվականի Մադրիդյան սկզբունքները, որոնց վրա էլ հիմնված են 2016 թվականի հունվար-հուլիս-օգոստոսի 3 առաջարկները, նշաձողի չեսնելու այդպիսի ուղի եւ անուղակի օրդորային պարունակել 1990-ականներից միջազգային տարբեր հայտարարությունների ընդունած տարբեր փաստաթղթեր, եւ այն, որ այս փաստերի նշանակությունը խնանքով թաքցվել է մեր հասարակությունից, չի նշանակում, թե դրանք գոյություն չեն ունեցել։ Հենց նրանում է իրավիճակի ամբողջ նրբությունը, որ ես հարկ եմ համարում, որ հանրությունը ծրա մասին իմանա, եւ այն, որ հնարավորինս շատ քարտեր են բացում հանրության առաջ, վկայություն է, որ հանրության առաջ հաշվետու լինելը կարևոր հանգամանք է մեզ համար։ Ինչ վերաբերում է Փաշինյանի այս հայտարարությունին, ապա Վանեցյանը նաև անդրադարձրել Փաշինյանի այս հայտարարությունը, ինչպես նաև այս հայտարարությունը անդրադարձրել էր Սերժ Սարգսյանը։ Փաշինյանի այս հայտարարությունները կառավարությունում ընդդիմադիրների կողմից փորակվել են որպես արդեն, որ Փաշինյանը փորձում է ուղղակի իր ազգային ժողովում ելույթի հետ ողորմի անել եւ փորձում է եւ կրկին շարունակում է մանիպուլացնել եւ ստել հանրությանը։ Ինչպես նաև Սերժ Սարգսյանը ապրիլի 23-ին անդրադառնալով Փաշինյանի կարգավիճակի չեսնելու վերաբերյալ գնահատականներին նշել էր, որ եթե Փաշինյանը այդպես հայտարարություն թող փաստաթուղթ ցույց տա, Սարգսյանը նշել էր, որ կարգավիճակի նշաձողի չեսնելու որևէ քայլ իր իշխանության, որևէ քայլ, որևէ հորդոր իր ղեկավարման օրոք չի եղել երբևէ։
նշեմ նաև, որ այսօր ազգային ժողովի փոխնախագահ հայերապական դաշնակցության գերագույն մարմնի ներկայացուցիչ Ֆեյսբուքյան ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը Ֆեյսբուքյան իր էջում տեղեկացրել էր, որ առավոտյան ժամը 11-ին Իջևանից Հայաստանի արժանապատիվ քաղաքացիներից կսկսեն իրենց երթը դեպի Երևան, երթը արդեն մեկնարկել է։ Իջևանից երթ իրականացնողների կազմում են Հայաստան խմբակցության պատգամավորներ Ասպրամ Կրպեյանը և Գեղամ Նազարյանը։ Նրանքների հետ զրույցում Ասպրամ Կրպեյանն ասել էր, որ այդտեղից իրենց երթը դեպի Հայաստան ունի խորհրդանշական բնույթ։ Նա նշել էր, որ չկա Արցախ առանց Հայաստան, չկա Հայաստան առանց Արցախ, չկա Տավուշ առանց Հայաստան, չկա Հայաստան առանց Տավուշի։ Նա նաև նշել էր, ուզում են, որ մեր հայրենակիցներն իրապես գիտակցեն պահի վճռականությունը և իրենց ընդվզումն դիմադրությունը հայտնեն, որովհետև մենք օր առաջ պետք է ազատվենք այս թուրքապատը կոլաբորացիոնիստների վարչախմբից։ Իսկ պատգամավոր Գեղամ Նազարյանն ասել էր, որ մենք երթը սկսում ենք այստեղից, որ հանրության ուշադրությունը ևս մեկ անգամ ներկայացնենք Տավուշ աշխարհի նշանակությունը, հանրության ուշադրությունը բևեռենք, որ եթե մենք թույլ տանք այս վարչախումբը ղեկավարի Հայաստանը, ապա Հայաստանը որպես այդպիսին էլ չի լինելու։ Նա նաև նշել էր, որ բոլոր խնդիրների լուծման բանալին այս վարչախմբի հեռացումն է։
Evet.
Hani karşıma mesela bir şey hatırlayın ki. Ne kadar? Դե ցիս դասած մենք դերևս մեծ ակտիվությամբ չենք մասնակցել շարժումներին, որովհետև մի քանի անգամ ես նախկիներում էլ եմ ասել, մի քիչ մեր ժողովուրդը հələ դերևս տեսնում է Արցախը, Հայաստանից բաժանված, ասենք մեր շատ ակտիվ մասնակցությունը կարող է ինչ որտեղ ուրիշ բաներ նշանակ, բայց որպես հայ պարտավոր ենք մասնակցել ընդ որում որ ասում եք ակտիվությունս ակտիվություն չեմ տեսնում էլ էս այն ակտիվությունը չի որ այսօրվա հարաճու խնդիրների համար պետք է բայց ես որպես արցախցի եւ մեր ժողովուրդը մենք ոչ թե իշխանափոխություն ենք ու մենք պետություն ենք ուզում պետությունը արդեն վաղուց չունենք եթե շատ հեռու էլ չգնանք որ հետ եք նայում մոտավորապես կարելի է մի 3-4 տարվա կտրվածքով ասել որ պետություն չունենք այստեղից գալիս է մեր բոլոր դժբախտեր ինձ ոչ մի անձ չի հետաքրում կոնկրետ ով կնստի ուր կնստի ես ուզում որ մենք ունենանք պետություն որ իր քաղաքացիները շայրով կզբաղվի կհետաքրի այս այսօրվա իշխանությունը իմ կարծիքով օրվա խնդիրներին չի բանանում, չի բանանում, չեն կարող այսօրվա պետության առաջարարած խնդիրները լուծել։ Այսպիսի դեպքերում ցանկացած մարդ, առավելապես հայ մարդ, էլի պետք է հասկանա, որ ազգի կյանքից է գողանում, պետք է հասկանա, որ չի կարելի ազգի կյանքից գողացած, մենք այդ շքեղությունը չունենք, Եթե Ամերիկան կարող է վատ իշխանությունը մի 4 տարի հետո փոխի լավ իշխանությունը, յոլա գնա, եթե ռուսը կարող է ինչ-որ ժամանակ վատ իշխանությունը, մենք հնարավորություն չունենք այդպեսի։ Մեր վատ իշխանությունը
մեր պետության բացակայությունը մեզ համար հավասարազոր է ֆիզիկական բնաջնջման։ Եթե իշխանությունները այս պահին չեն գիտակցում, իշխանական, այսպես ասած, կուսակցություն չի գիտակցում, որ իր արջև դրված խնդիրները չի կարողանում լուծի, պետք է հեռանա, այս դեպքում արդեն ժողովուրդը պետք է բավականաչափ քաղաքական կամ ակտիվություն և գրագիտություն ունենա այս իշխանությունների ցտես չունաս։ Բայց նորից եմ ասում, ես այնպես չեմ ասում, որ չի հետաքրքրում այսօր ով է իշխանության լավ ով է գալու։ Ինձ հետաքրքրում է, որ մենք ունենանք պետական մտածողություն։ Այս պետական մտածողության բացակայությունն է, որ մեր գլխից մեզանից չի պակասում, այս պատճառով էլ մեր զոհերը, ձերկանքները չեն պակասում։ Պան Հարյան, իսկ ինչպես եք պատկերացնում այս իրավիճակի հանգուցալուծումը և պետության ամրապնդումը, հիմքերի առավել ամրապնդումը։ Հասկանում եմ, որ ամեն մարդ պետք է հասկանա, որ պետությանը պետք է նայի որպես պետություն։ Մենք մեր ժողովուրդը ինքն էլ, իշխանություններն էլ, մեր հերթական կուսակցություններն էլ անընդհատ ամեն մեկ իշխանության գալով իրան զգում է պետություն, պետության տերը։ Պետություն, օրինակ, պետության ղեկավարը չէ պետք մտածի իր մոտիկին կամ իր բարեկամին կամ իր ազգականին կամ իր կուսակցականին գործի տրի, գործի պետք դնեն այն մարդը, որ այդ գործը լավ պետք անի։ Ես այսպեսի մի բան պատմեմ, Շվեցարիայի ժամանակ, երկրաշարժի ժամանակ շվեցարական մի ընկերություն օգնել էր, օգնում էր Շրբանին երկրաշարժի զոգոտում։ Այն օրվա իշխանությունները որոշեն սրանց վրա բան սարքեն, դատի տանես, շվեցարացին էլ եկել է դատարանում, ինչ ասում, ասում է, մենք ձեզ համարում ենք բանանային երկիր, ասում է, բայց մի զարմացեք շատ, ասում է, բանանային մենք նաև Շվեցարիայում մենք ան օրենքը բարձր, ասում է, որ մենք նույնիսկ կարող Ամերիկային բանանային երկիր հաշվենք, ձեր կարծիքով, ասում է, Շվեցարիան ումն է, ասում են, դե դատարանի ժողովրդը ստեղից դեպի, ասում են, դե Շվեցարիայի ժողովրդինն է, չէ, ասում է, Շվեցարիան բանկերինն է, բայց ձեր կարծիքով, եթե ես և բանկը Շվեցարիայում գնանք դատարան դատական գործով, ով կհաղթի, էլի ստեղից ընդեղից որոշ մարդիկ իրենց շուստրությունը ցույց տալու համար, բանկը մեկը ասում է, դու ասում է, չէ, մեզանից կհաղթի նա, ով ճիշտ է, օրենքով ճիշտ է։ Երկրների, բոլոր երկրների հարստության, իհարկե հարուստ երկրը, հիմքում ընկած է օրենքը։ Եթե մենք օրենք չենք սիրում, ոչ մի բանի չենք հասնելու։ Մենք օրենք չենք սիրում, ոչ թե մեր կուսակցությունները չեն սիրում, մեր իշխանությունները չեն սիրում, օրվա երեկվա, մենք օրենք չենք սիրում, ժողովրդով չենք սիրում։ Մենք չենք ուզում օրենքի պետություն ունենալ, մեզանից ով օրենքը շրջանցում է, ուրախանում է։ Դաժե նույնիսկ կարող է պարծենա ինչ-որտեղ, որ կարողանում է օրենքը շրջանցել, ինչ-որ հարցեր անել, էսա։ Ժողովուրդը պետք է իրեն հավաքի, սկսի օրենք հարգել, սկսի իր երկիրը սիրել։ Էլ ենք չէ խոսել երևի ուրիշ հարետներով, ես փողոցներում ես թափված աղբը ցույց է տալիս, որ մեր երկիրը իր ժողովուրդ չի սիրում, իր երկիրը չի սիրում մեր ժողովուրդ, եթե երկիրը չի սիրում, չի էլ կարա պահի, էստեղից է գալիս ամեն, ով է իր աչքս իրա։ Մենք պետք է ձեռք բերենք հայրենասիրություն, պետք է ձեռք բերենք ազգասիրություն և պետք մեզ համար ամենաբարձր տեղում լինի օրենքը, նույնիսկ հայրենասիրությունը ազգությունը բարձր, պետք լինի օրենքը։ Այն երկրներում, որտեղ եղել է օրենք հարստացել, մեկը ասում է նավթունի, մեկը ոսկի, նավթուն ու ոսկին արծաթը երբեք չեն հարստացնում ժողովրդին, հարստացնում միայն օրենքը։ Այնպես չի, որ ասենք, այսօր իշխանությունը շուշուտ փոխեն, կռիվը դատարձեն, գնանք օրենքի հետևից, հենց առաջի պահից պետք է գնալ օրենքի հետևից, ես է մեր փրկությունը։
կար մի բալ։ Ես էս Սպինտայանի արձանում։ Դիմացը նկատին է գլխավոր։ Thank you.
Ha? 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 Ha?